Դու հիմա նույն մարդասպանն ես, նույն գանգստերն ես, բայց քողարկված ես այդ բարեգործության եւ եկեղեցու այդ հումանիստական շղարշով, այսինքն դու երեսպաշտ ես, դու կեղծ ես, դրանով էլ ավելի վտանգավոր ես եւ ավելի ես ինձ դուր գալիս, երբ որ չէիր թաքցնում քո էությունը, քեզ ցույց էր տալիս այնպիսին, ինչպիսին որ կաս, այսինքն մարդ սպանող, փողոցային գանգստեր էիր, մարդ ոչնչացնելու պատվերներ էիր տալիս, նույնիսկ սպանեցիր քո սեփական եղբորը՝ Ֆրեդոյին։ Հիմա այս ամեն ինչը ինչ կապ ունի մեր ասացի հետ։ Տեսեք, Ռաբիզը հիմնականում քննադատում են մարդիկ, ովքեր քողարկված են այդ պսևդո ինտելեկտուալ ինչ որ արժեքներով։